սպանությունների թիվը շատանալու է։ Շատ կարևոր է, մենք դա մեր մեջ ֆիքսենք, որ այս սպանությունը քաղաքական է։ Եվ քաղաքական սպանությունով միշտ և Սովետական Միությունում, և դրանից հետո նորմալ երկրներում, եթե դա վերաբերվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին, դրանով զբաղվել է ФԲՌ-ը, եթե վերաբերում է Ռուսաստանին, դրանով զբաղվում է FSB-ն, Դաշնային անվտանգության ծառայությունը, եթե դա վերաբերվում է Հայաստանին, ըստ լոգիկայով դրանով պետք է զբաղվի ԱԱԾ-ն։ Ոչ թե ոստիկանները, դա ոստիկանի գործ չի։ Էն էլ ինչ որ բաժնի վարիչ։ Դա իր գործը չի, որտեվ կարող է հենց ինքն է կազմակերպել այդ սպանությունը։ Ես իհարկե այդպես չեմ ասում։ Չեմ ասում, պետք է ԱԱԾ-ն զբաղվի ու կենտրոնական ապարատը պետք է զբաղվի, նույնիսկ տարածքային ԱԱԾ-ն իրավունք չունի զբաղվի, որտեղ սպանությունը քաղաքական գործչի սպանություն է։ Սա խոսում է, որ Հայաստանի Հանրապետությունում բացի արտաքին անվտանգության համակարգից, այդ թվում չի գործում ներքին անվտանգության համակարգ։